ասեմ, հա։ Ես ձեզանից շատ շնորհակալ եմ։ Ես Միքայել Արամի Խաչատրյանն եմ։ Ուրախ եմ, եղբայր։ Իմ հերս էլ է 2016 թվին զոհվել է։ Ես ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը ու ես ուզում եմ խաղաղություն, որտեղ պատերազմը լավ բան չի։ Երբ որ դու ֆիզիկապես լինում ես պատերազմի մեջ, ես քու ցավը տանեմ, հակառակ պատկեր չկա։ Ես Շատ լավ, բայց նաև մեր խնդիրն է, որ մեր բանակը հնարավորինս ամենաբարձր մակարդակի պաշտպանունակություն ունենա, որպեսզի նաև մեր երկիրը, մեր պետությունը հնարավոր ագրեսիայի համար գայթակղիչ չլինի։ Եվ հույս ունեմ դուք իմիջիայլոց տեսնում եք, նկատելի է ծառայողների համար բանակի բարեփոխումները, սպառազինության։ Եթե թույլ տաք, եթե թույլ տաք, մի հատ գաղտնի բաներ ցույց չտաս։ Ես այդ իրավունքը չունեմ։ Չէ, եթեր է, եթե չեմ իմանում։ Էսի ես եմ, որ ճանապարհը բացվել է, երեկ շաբաթ եկել եմ, հասել եմ ստե 38 Հələ մի հատ էս նկարը, երեկ Մեղրիում, որ ասում էր ձուն նստածա ճանապարհները չեմ բացում։ Հələ մի հատ նայեք ճանապարհը ոնց է բացում։ Ոնց չեմ բացում։ Երեկ Մեղրիում մի զինվորական, այսինքն իմիջիայլոց հետո պարզվեց, որ ինքը արդեն վաղուց զորացրված է, ասում էր ճանապարհները ձուն նստած չեմ բացում։ Հələ տեսեք ոնց է ակնհայտորեն տրակտոր։ Շատ լավ, այդքան բան չանենք։ Ակնհայտորեն բանի տեխնիկայի բացած ճանապարհ է, էլի, ես էլ նրա մասին ճանապարհները բացում են, թե չեն բացում։ Շատ լավ։ Չէ, չէ, ոնց տուն ենք մտել, դատարկ ձեռով ոչ ենք մտնելու, եղբայր։ Վարչապետ, բա ես ձեզ ինչ որ ասի։ Չէ, մեզ Ես ներողություն եմ խնդրում։ Թող գնանք արդեն։ Թող գնանք։ Ներողություն եմ խնդրում։ Թույլ եք տալի մի հատ բան ասեմ։ Ես ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Պատվով ծառայես, պատվով։ Մենակ մի բան եմ խնդրում ձեզանից։ Այդ խաղաղությունը բերեք։ Եկել է, բերած է, հիմա պետքա տեր կանգնել խաղաղության։ Լավ եղեք, շնորհակալ եմ շատ։